Իրավական շաբաթ։ Կառավարությունը նոր որոշումներ է ընդունել անձնագրերի ստացման ընթացակարգի վերաբերյալ։ Ինչ փոփոխություններ են կատարվել։ Ինչու Հայաստանում չեն կառուցում դիակիզարաններ, ինչպես լուծել գերեզմանատների ընդլայնման խնդիրը։ Այս տարվա հունվար ամսին մի շարք փոփոխություններ կատարվեցին անձնագրերի ստացման և փոխանակման գործընթացում։ Երկարացվել են նաև որոշակի տարիքային խմբի անձանց անձնագրերի վավերականության շամկետները։ Թե ինչ փոփոխություններ են կատարվել, պարզել է Ալիսա Չինինգարյանը։ Հունվարի 19-ին կառավարությունը նոր որոշում էր ընդունել, որի համաձայն սահմանվել են որոշ խմբերի քաղաքացիների անձնագիր կանոնականացման քարտ ստանալու կամ այն փոխանակելու համար դիմող անձի բնակվելու վայրում, լուսանկարահանում իրականացնելու և մատնադրոշները վերցնելու դեպքերն ու կարգը։ Ինչպես նշում է փաստաբան Տիգրան Սարոխանյանը, կառավարությունը փորձել է ավելի դյուրինացնել որոշակի խմբի անձանց կողմից անձնագրերի ստացման ընթացակարգը, նվազեցնելով վերջիններիս համար ստեղծված հնարավոր խնդիրները։ Խոսքը վերաբերում է կատարողական հիմնարկներում գտնվող անձանց, բժշկական հաստատություններում ստացիոնար բուժում անցնող անձանց, ինչպես նաև տեղաշարժման խնդիրներ ունեցող, մի դեպքում տարիքային, մեկ այլ դեպքում ֆիզիոլոգիական խնդիրներ ունեցող անձանց, անձնագիր, նոր անձնագիր կամ նույնականացման քարտ ստանալու գործընթացի հեշտացմանը վերջիններիս համար, մասնավորապես խոսքը վերաբերում է լուսանկարներ ստանալու, հա, անձանց լուսանկարելու և մատնադրոշները վերցնելու գործընթացին, հաշվի առնելով առանձնահատկությունները, հա, նշված խմբի անդամների, հա, մի դեպքում կատարողական հիմնարկների գտնվող անձինք չեն կարող ըստ էության այցելել համապատասխան ոստիկանության բաժանմունքներ և նկարահանվել այդտեղ, ըստ էության ընդունվել է որոշակի ձևաչափ, որի շրջանակներում համապատասխան սուբյեկտները, որոնք կարելի է չակերտավոր օժանդակողներ, հա, անվանենք, օժանդակողների միջոցով վերջիններս ներկայացնում են դիմում անձնագիր կամ նույնականացման քարտ ստանալու վերաբերյալ և համապատասխան պետական մարմինը 5-օրյա ժամկետում համապատասխան դիմումը ստանալուց հետո կազմակերպում է այց շահառուի գտնվելու վայր, որտեղ վերցնում է համապատասխանաբար մատնադրոշները և լուսանկարում է անձանց, որից հետո, սակայն արդեն սովորական գործընթացն է, 15-օրյա ժամկետով, ժամկետում տրամադրվում են արդեն անձնագրերը։ Մեկ այլ փոփոխության է անդրադարձել ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետ Մնացական Միջախչյանը։ Մինչ որոշում ընդունելը, մինչև 16 տարեկան երեխաներին 5 նմուշի անձնագիրը տրամադրվում էր 3 տարի վավերականության ժամկետով։ Որոշման համաձայն ընթացակարգը փոխվել է և առավել բարենպաստ պայմաններ են նախատեսվել քաղաքացիների համար։ Մինչև 6 տարեկան երեխաներին 5 նմուշի անձնագիրը տրամադրվում է 3 տարի վավերականության ժամկետով, 6 տարեկանից բարձր 5 տարի վավերականության ժամկետով, բայց ոչ ավել, մինչև 18 տարին լրանալը։ Այստեղ զինապարտ քաղաքացիների պարագայում կա առանձնահատկություն, քանի որ նրանց համար վավերականության ժամկետը սահմանափակվում է մինչև զինապարտության տարիքը լրանալը։ Բացի այդ, ևս մեկ փոփոխություն եղավ անձնագրում օտարերկրապետությունում վավերականության նշում կատարելու ընթացակարգիմ համար։ Եթե միջ փոփոխությունը 16 տարին լրացած անձը 16-ից մինչև 18 տարեկան պարագայում, բնականաբար անձամբ ինքն է դիմում անձնագիր ստանալու համար, եթե անհրաժեշտ էր 5 նմուշի անձնագրում կատարել օտարերկրապետությունում վավերականության նշում, այս պարագայում նա անձամբ չէր կարող դիմել վավերականության նշում կատարելու համար, դա պետք է դիմեր ծնողը կամ այլ օրինական ներկայացուցիչը։ Փոփոխության համաձայն նախատեսվեց դրույթ, որ 16 տարեկան լրացած անձանց պարագայում, եթե դիմումը ազնագիր ստանալու համար, վավերականության նշում կատարելու համար, անձամբ նաև կարող է անմիջապես ինքը դիմել առանց ծնողի կամ այլ օրինական ներկայացուցիչի դիմումի հիման վրա։ Այս փոփոխության անհրաժեշտությունը պայմանավորված է նրանով, հիմնականում, որ դա հավասարեցրեց բիոմետրիկ ազնագիր տրամադրելու ընթացակարգին, քանի որ բիոմետրիկ ազնագրերի պարագայում գիտենք, ազնագրում օտարակապետությունում վավերականության նշում չի կատարվում, և 16 տարեկան լրացած անձը դիմում անձամբ ստանում է բիոմետրիկ ազնագիր, բնականաբար նույն ընթացակարգը, որպեսզի իրավահավասար մոտեցում կիրառվի, նախատեսվեց նաև 5 նմուշի ազնագիր ստանալու պարագայում։ Մեկ այլ փոփոխություն եղավ լիազորված անձի միջոցով մինչև 16 տարին լրացած անձի համար ազնագիր ստանալու ընթացակարգում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ազնագրի մասին օրենքով, որը վերաբերում է կենսաչապական տվյալներ
պարունակող ազնագիր տրամադրելու ընթացակարգին նախատեսված էր հետևյալ դրույթ. Եթե ծնողը կամ այլ օրինական ներկայացուցիչը անձամբ չի կարող դիմել ազնագիր ստանալու համար, ապա նրա դիմումի վրա ստորագրության իսկությունը վավերացվում է նոտարական կարգով, այսինքն մեկ այլ անձ կարող է ծնողի կամ այլ օրինական ներկայացուցիչի կողմից անունից նոտարական վավերացման դիմումով ներկայանա ազնագրային ծառայություն և երեխայի համար ստանա կենսաչապական տվյալներ պարունակող ազնագիր։ Այստեղ ուղղակի տարբերությունը կայանում է նրանում, հին նմուշի ազնագիր ստանալու ընթացակարգով, որ երեխայի ներկայություն կենսաչապական տվյալներ պարունակող ազնագիր ստանալու համար պարտադիր է, քանի որ դրա լուսանկարանումը իրականացվում է անմիջապես տեղում։ Հին նմուշի անձնագրի և բիոմետրիկ անձնագրի տրամադրելու ընթացակարգերում իրավահասար մոտեցում կիրառելու համար նմանատիպ փոփոխություն կատարվեց նաև հին նմուշի անձնագիր ստանալու ընթացակարգում։ Այստեղ կա մեկ առանձնահատկություն, մենք ասում ենք դիմումի վրա ստորագրության իսկությունը պետք է վավերացված լինի նոտարական կարգով։ Բնականաբար բացի դիմումից վարչարություն իրականացնելու բնագավառում առարկայությունը առաջանում նաև տվյալ դիմումը ազնագրային ծառայություն ներկայացնելու լիազորություն ունեցող անձի տվյալները, այսինքն որպեսզի հստակ լինի, թե այդ դիմումը ով է ներկայացնելու ազնագրային ծառայություն։ Դա կարող է բովանդակվել մեկ փաստաթղթում, այսինքն դա կլինի նոթարի կողմից վավերացված լիազորագիր, որում ներառված կլինի ծնողի կամ արտահայտությունը, որ ցանկանում է այսինչան, այսինչ իր երեխայի համար դիմի և ստանա ազնագիր, և լիազորում է, որպեսզի իր դիմումը ազնագրային ծառայություն ներկայացնի կոնկրետ անձը։ Նշենք նաև, որ հին նմուշի ազնագիրը տրամադրվում է 5-րդ աշխատանքային օրը։ Այն կորցնելու դեպքում նորը ստանալու համար պահանջվում է 10 աշխատանքային օր։ Իսկ կենսաչափական տվյալներ պարունակող ազնագիրը, ինչպես նաև նույնականացման քարտը, տրվում են 15-րդ աշխատանքային օրը։ 2006 թվականից առ այսօր Հայաստանում խոսվում է դիակիզարանների կառուցման մասին, սակայն դեռևս լուծում չի գտնվել։ Մոտեցմանը դեմ է եկեղեցին, բացի այդ սա նոր երևույթ է մեր իրականությունում։ Այդուհանդերձ դիակիզարանների կառուցումը թույլ կտա կանխել գերեզմանատների տարածքների ընդլայնումը։ Գևորգ Թոսունյանը զրուցել է երկու կողմերի ներկայացուցիչների հետ, փորձելով պարզել, թե ինչու առ այսօր մեր երկրում չկան դիակիզարաններ և ինչպես լուծել գերեզմանատների խոշորացման խնդիրները։ Մանրամասն ռեպորտաժում։ Հայաստանում դիակիզում գոյություն ունի, բայց միայն թղթի վրա 2006 թվականին ընդունված ուղարկավորությունների կազմակերպման և գերեզմանատների ու դիակիզարանների շահգործման մասին։ Օրենքը կարգավորում է դիակիզմի գործընթացը, հիմքեր նախապատրաստում դիակիզարանալ կառուցելու համար, սակայն առ այսօր ոչ մեկը չի կառուցվել։ Ներկայիս գործող օրենսդրությունը նախատեսում է դիակիզարանների շահգործման վերաբերյալ դրույթներ և կանոններ։ Ավելին ասեմ, ըստ նույն գործող օրենքի հուղարկավորությունը ստանձնող անձը, տվյալ դեպքում նաև հարազատը, կարող է հուղարկավորության կազմակերպման ժամանակ առաջարկություն ներկայացնել կապված հուղարկավորության տեսակի, տվյալ դեպքում դիակիզման վերաբերյալ։ Ավելին ասեմ, օրենսդիրը նաև նախատեսում է, որ անձը կարող է իր կենդանության օրոք անգամ նախատեսել կանգ դրսևորել կապված իր մահից հետո իր հուղարկավորության տեսակի ձևի վերաբերյալ։ Օրենքը նախատեսում է, որ գերեզմանատունը կարող է ունենալ առանձնացված տարածք, որտեղ կառուցվի դիակիզարան։ Տվյալ դեպքում աջապնյակ գերեզմանատունն է, որտեղ առանձնացված է այդ տարածքը, սակայն կառուցման վերաբերյալ դեռևս ոչ մի գործողություն չի իրականացվում։ Ինքը որպես գերեզմանատուն հատկացվել է, ոչ թե հատկացվել է, որ հենց դիակիզարան կառուցվի, այլ որպես գերեզմանատուն, ևս մեկ գերեզմանատուն շահագործվելու համար, որտեղ արդեն ինքը կլինի ըստ իր իրավական ռեժիմի բաց գերեզմանատուն, այստեղ կսկսեն արդեն նոր տեղերի հատկացումը օրենքով սահմանված չափերին համապատասխան։ Դիակիզարանների կառուցմանը դեմ է եկեղեցին, հիմնավորումները երկուսն են։ Առաջին հերթին, որ Սուրբ գրքում հստակ մեզ ցուցում է տարվում, որ մարդու ոսկորները չպիտի այրես։ Եվ մյուս կարևոր հանգամանքը, որ մեր թաղման կարգը, հուղարկավորման կարգը հիմնականում պայմանավորված է նրանով, որ մենք կարգը կատարում ենք արդեն մարդու դիակի վրա, ոչ թե դիակիզված մարմնի։ Հայ առաքելական եկեղեցին թեև չի ընդունում դիակիզումը, սակայն եւ չի էլ մերժում դիակիզված անձանց հարազատներին, ովքեր ցանկանում են, որ հոգեհանգստյան արարողություն տեղի ունենա։ Մենք հիմա էլ հանդիպում ենք նման օրինակներ, որ հատկապես արտասահմանից բերում են հարազատի աճյունը դիակիզված, եւ մենք կարգը կատարում ենք հոգեհանգստյան։
հուղարկավորման, թաղման կարգ չի կատարում, բայց հոգեհանգստյան կարգ, այսինքն միևնույն է, հոգևորականը գնում է, մխիթարում է հանգուցյալի հարազատներին և հանգուցյալի հոգու համար կարգ կատարում է։ 10 տարուց ավելի քննարկող, բայց այդպես էլ հանգուցալուծում չստացած խնդիրը բերում է մեկ այլ իրավիճակի։ Հայաստանում գնալով մեծանում են գերեզմանատները, սեփականը շնորհելով համայնքային հողերը։ Միայն Երևանում ներկայումս գործում է 21 գերեզմանատուն, որոնցից 10-ը բաց են։ Այսինքն այդ գերեզմանատներում նոր հողեր հատկացվում են, իսկ մնացածը մասնակի փակ, որոնցում հուղարկավորություններ թույլատրվում են միայն նախկինում տրամադրված տարածքներում։ Այս պահին այնքան էլ հրատապ լուծում չպահանջող խնդիրը գերեզմանատների ընդլայնումը մոտ ապագայում ավելի սուր երանգներ կստանա, վստահեցնում են շահագրգիռ կողմերը։ Այն, որ մենք այսօր գերեզմանատների տարածքի հարց ունենք, դա հստակ է, և այս խնդիրը 1960-ական թվականներից է, որ առաջ նոր չի այս խնդիրը բարձր, 60-ական թվականներից Երևանում խոսում են գերեզմանատների մասին, դրանց, որ վաղը մյուս օր այնքան պիտի տարածքը մեծանա, որ տարածքի խնդիր ունենք, եւ այլն եւ այլն։ 60 թվականից մինչեւ այսօր դեռ վերջնական լուծման կարծես թե չենք գալիս։ Իրականում տարածքի խնայման խնդիրը լրիվ ուրիշ կերպով կարելի է լուծել։ Այն, որ այսօր շատ հաճախ մանավանդ արտասահմանից մեր հայրենակիցները, երբ որ իրենց հարազատը մահանում է, դժվար է աճույնը տեղափոխել, և շատ հաճախ մարդիկ գնում են այս քայլին, դիակիսում են և սափորով տեղափոխում, որ շատ ավելի դյուրին է այդ պրոցեսը դարձնում։ Եվ մենք բազմաթիվ օրինակներ նման տեսել ենք, որ այդ նույն սափորը, որպիսի հուղարկավոր են մարդիկ, վերցնում են մեծ տարածք, ինչպես ասենք սովորական հուղարկավորության ժամանակ է, և նույն գերեզմանը, նույն շքեղության մարդիկ կառուցում, այսինքն նույնիսկ սափորի համար։ Հետևաբար սա լիարժեք հարցը չի լուծում, հարցը լուծում է, կամ հարցը կարող է լուծվել այլ կերպ, երբ որ հստակ կանոն սահմանվի, որ բոլորի համար այս չափով հողատարածք է տրամադրվում, և ոչ թե ով գումար ունի կարողանա մեծ հողակտոր վերցնել, ով չունի ավելի փոքր վերցնել, այսինքն վերցնել այնքան, ինչքան որ այդ ննջեցյալին հուղարկավորելու համար անհրաժեշտ է։ Օրենքի համաձայն մահացածի մարմինը հողին հանձնելու համար համայնքային գերեզմանատներում անվճար հիմունքներով դիմողի ցանկությամբ մեկ գերեզմանատեղի համար տրամադրվում է 2.5 քառակուսի մետր հողատարածք, իսկ ընտանեկան գերեզմանի կազմակերպման համար առավելագույնը 12.5 քառակուսի մետր հողատարածք։ Բացի այդ, օրենսդիրը թույլ է տալիս նաև վճարովի հիմունքներով տրամադրել առավելագույնը 6 քառակուսի մետր հողատարածք։ Գերեզմանատների ընդլայնման խնդիրը լուծում տալու համար բնակության հատուկ սպասարկում ՀՕԱԿ-ն իր առաջարկություններն ունի։ Պետք է նայենք և դիակիզարանները կյանքի կոչելու խնդիրը, պետք է նայենք նաև վրահուղարկավորությունների վերաբերյալ, վրահուղարկավորությունը օրենքը նախատեսում է վրահուղարկավորություն, այսինքն նախկինում կատարված հուղարկավորության վրա եւս նոր հուղարկավորության, հերթական հուղարկավորություն կատարում, սակայն այստեղ կառավարության որոշմամբ սահմանված են նորմեր, թե հիգենիկ հակահամաճարակային մարմինների համար և թե մեզ համար, այսինքն ընդհանուր առմամբ ասեմ, 15 տարին լրանալուց հետո այստեղ 5 գերեզմանի վրա կարող է իրականացվել նաև ևս հերթական հուղարկավորություն։ Սա նաև այդ հարցի լուծման ժամանակ պետք է քննարկել, որովհետև մեկը մյուսի հետ շատ կապ ունի, և միանշանակ մի հարցին դիտելուց մենք անպայման բաց կթողնենք մյուս հարցը։ Եվ արդի ճանապարհներից մեկը նաև արկա գերեզմանատների, որոնք արկա գերեզմանատների սահմաններին կից արկա ազատ հողատարածքների հաշվին գերեզմանատները ընդլայնման ճանապարհով։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրացեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։